Ալիզա։ Այդ իմ ասացները օթի մեջ են մնացել, հա՞։ Չէ, Լիզա։ Ես ամեն ինչ փորձում եմ անել։ Ոչ թե որովհետև դու ես այդպես ուզում, այլ որովհետև ես ամեն ինչ եմ վստահում։ Ինչի համար ուզում ես, արա, մենակ արա։ Ես այդքան համբերություն չունեմ, աղջիկ ջան։ Հասկանում ես, չէ՞, եթե չստացվի, ինչքան թանկ է այդ քո վրա նստելու։ Ինձ լավ ես ճանաչում։ Մենակ խնդրում եմ, հանգիստ, արագ չկշես։ Ով արեք սարեր ջահան, ով արեք սիչա, ինդարդին, դարմանարեք։ Բալ ես, ես ինչ է եղել, ես ինչ ես լաց լինում։ Հլը մի հատ հանգստացի, հանգստացի, աղջիկս, հանգստացի։ Մամ, խոսեցի Սեդայի հետ։ Հա, խոսել եմ, քեզ թվում է իմ ասացները հալած յուղի նման պիտի ընդուներ։ Այսինքն չի լսել քեզ։ Հերիք չի, չի լսել։ Այդ կապը կտրած է իմ հետ նենց էր խոսում, որ ես էի ձենս կտրած կանգնել, զարմացած էի մնացել։ Վերջս եկավ։ Ինչ ես խոսում, Ռուզան։ Մամ, ես քեզ խնդրել էի, չէ, համոզես, խոսես հետը, որ հեռու մնաս ամից։ Մամ, ախր դու կարաս, դու կարաս հետը մեղմ խոսեիր, խնդրեիր, ասեիր, որ տուն գա։ Բայց գնացել հետը կռվել ես, ախր դու գիտեիր, որ դա իմ համար շատ կարևոր է։ Հետաքրքիր աղջիկ ես, գիտես, Ռուզան, որ չի գալիս, ոնց գնամ զորով ձեռքից բռնեմ ու բերեմ տուն։ Հետո ես ուզում եմ հասկանամ, ինչ կապ ունի Սեդայի Սեմի հարաբերությունները քեզ հետ։ Ինչ ես լռում, ինչ ես լռում, եթե մի բան կա, դու ինձ ասա, ասա, որ ես էլ հասկանամ, թե ոնց կկարողանամ քեզ օգնեմ, այ բալես։ Մամ, չի լինում առանց հարցերի օգնել, չի լինում։ Դու ինչ չես վստահում, Ռուզան։ Մամ, կան բաներ, որոնք իմ ուժերից վեր են, բայց խոստանում եմ քեզ, մի օր իմ մեջ ուժ կգտնեմ ու ամեն ինչ քեզ կասեմ։ Ռուզան, արդեն ես էլ եմ սկսում վախենալ։ Մամ, մենք պետք է Սեդային համոզենք, խնդրում եմ։ Ռուզան ջան, այ բալես, չես հասկանում, ինքը չի լսում, ինքը չի լսում, ինքը չի ուզում տուն գա, հետո արդեն ուշ է, իրա մատին մատանի կա դրած, հասկանում ես, ուշ է արդեն։ Մի հատ էլ հանգստացի, հա, մի հատ հանգստացի, բալես, ես մի բան կանեմ, ես մի բան կմտածեմ, ես թույլ չեմ տա, որ որևէ բան քո երջանկությանը խանգարի, լսում ես։ Ես մի բան կանեմ, հանգստացի իմ, դու հանգստացի, բալես, բայց դու էլ հիշի, որ ես այն մաման եմ, որ միշտ քո կողքին է, առանց ավելորդ հարցեր տալու, եղավ աղջիկս։ Եկել եմ Սեդային տեսնեմ։ Իսկ մի գուցե սկզբի համար բարև էիր։ Բարև։ Ողջույն։ Վերարկուտանի տեղավորվի, հիմա կկանչեմ։ Մարի դանդաղ քշի։ Լիզա, հանգիստ եմ քշում, կլինի նստես։
Մարի, ես ինչ ես անում, հանգիստ քշի, ասում եմ քեզ. Հանգիստ, Մարի! Ո՞նց ես. Լավ, դու? Դա. Ես ես չեմ խանգարի. Սենյակում եմ, եթե բան պետք լինի, ասա. Հիմա սուրճը դնեմ ու գամ։ Ոչ մի բան պետք չի, կխոսենք, ես կգնամ։ Սոն, հիշում ես չէ, քեզ ինչ եմ ասել։ Հա, բայց հիմա էստեղ չի։ Այդ կապ չունի, ամեն պահի կարող է լսել։ Սետ, ես չեմ կարող լռեմ, եկել եմ, որ խոսենք։ Եթե չէ, ուրեմն արի դուրս գանք քայլելու։ Չէ։ Ինչի՞։ Չի թողնում։ Այդ չի խնդիրը, Սոն, ես չեմ ուզում։ Սոն, ոչ ուզում եմ դուրս գանք քայլելու, ոչ էլ ինչ-որ բան քննարկենք։ Եկել ես ինձ տեսնելու, չէ՞։ Ուրախ եմ, շատ ուրախ եմ, բայց… Իսկ եթե կարևոր բան ունեմ ասելու։ Ինչ ա եղել։ Արեգին եմ տեսել, իրականում շատ-շատ բաներ ա պատմել, շատ բան ենք քննարկել, ու ուզում եմ անպայման դու էլ իմանաս։ Ես գիտեմ, որ դու հիմա չես վստահում, նեղացած ես իրանից, բայց ես հավատում եմ Արեգին։ Կամաց, Սոն, կլսի Սեմը։ Սետ, ուղիղ կլինեմ ու կասեմ են, ինչ իմացել եմ։ Արեգի ու Ռուզանի ամուսնությունը այնքան ձևական է, ինչքան քոնն ու Սեմինը։ Պարզ է, նույն հեքիաթներն է պատմել։ Սետ, Արեգը քեզ շատ ա սիրում, այդ ուղակի անհնար ա չնկատել։ Ուղակի ինքը շատ լուրջ պատճառ ունի, ինչ է իրան դրթել ա, որ ես քայլն անի։ Ու ասեց այդ պատճառը, իհարկե չէ, ուրեմն ոչ մի բան էլ չկա խոսելու։ Չէ, չասեց պատճառը, որովհետև այդ պատճառը իրականում շատ ավելի լուրջ ա, քան մեզ թվում ա։ Սոն, եթե պատճառ լիներ, ուրեմն կասեր, լավ, ենթադրենք քեզ չի ասում, բա ինձ ինչի չի ասում։ Արդյունքներ չէ ունեցել։ Ինչ ինձ չի ասում, եթե այդ ինձ էլ ա վերաբերվում։ Սետ, դուք հիմա պարտավոր եք իրար օգնել, պարտավոր եք հասկանալ իրար։ Ես չեմ հասկանում, ինչի եք ամուսնությունը խաղու պար սարքել։ Հիմա դու ես երջանիկ, թե Արեգն ա երջանիկ։ Չեմ հասկանում, ինչ եք անում իրար հետ, ինչի եք իրար տանջում։ Ես չգիտեմ իրանց ամուսնությունը ձևական ա թե չէ, բայց ես ուսամ զաքս ենք գնալու, ու ես Սեմին… Ինչ Սեմին, ուզում էիր ասեիր, որ սիրում ես, չէ, ուղղակի այդ աստիճանի չես կարում ստել։ Կներեք, որ խանգարեցի, Սետ, հեռախոսիս լարն եմ անգլիս չեմ գտնում, կարողա գիտես որտեղ ա։ Խոհանոցում ա երևի։ Լավ, չխանգարեմ։ Սոն, այդքան խնդրեցի, որ ցածր խոսես, չէ, հաստատ մի բան լսելա։ Սետ, ես ինչ վախեցած ես, ու էսա քո երջանկությունը։ Վախեցած չեմ, ուղղակի չեմ ուզում վիճենք, եկել ես ուրիշ տղայից ես խոսում, պարզ է, որ դուր չեր գա իրան, բայց ում դուր կգա։ Ըհը, հավատացի, դե շարունակի, ինչ էիր ասում, ասում էիր սիրում ես Սեմին, ուրիշ ինչ էիր ասում, ասում էիր, որ ընդհանրապես չես վախենում, չէ։ Սոն, Սեմը շատ լավ մարդ է, հա կարող է մնացածի մոտ ուրիշ տպավորություն է թողնում, բայց իմ հետ լրիվ ուրիշ է։ Սետ, ես շատ լավ տեսնում եմ, որ դու երջանիկ չես, հիմա մի փորձի Սեմին գովելով ուղակի փորձես քեզ համոզել։ Սետ, ես դուրս եմ գալիս։ Չբարձր ա խոսում, մարդու սիրտ ա կանգնում, միշտ ա սենց։ Սետ, ես եկել եմ, որովհետև քեզ շատ եմ սիրում, ու չեմ ուզում Արեգին կորցնես։ Համել եկել եմ նրա համար, որովհետև Արեգին էլ եմ շատ սիրում, ու տեսնում եմ, թե ինքը ոնց ա իրեն կորցրել։ Հերիք ասոնը։ Սետ, դու սիրում ես Արեգին,
Մոռացել ես քանի անգամ եք առիթներ փնտրել, որ հանդիպեք։ Քանի անգամ եք եկել խանութ, որ գոնե երկու բառ փոխանակեք իրար հետ։ Ախր ես եմ տեսել այդ ամեն ինչը։ Հա, դու ճիշտ ես։ Ես սիրում եմ Արեգին։ Հա, չեմ կարողանում մոռանալ Արեգին Սոնա։ Ու ամեն օր քնելուց առաջ աչքերիս դիմացով անցնում է այդ ասածը տորերը։ Բայց ինչ անեմ, Արեգի կողքին հիմա պատահական մարդ չի, քույրս է։ Ու եթե առաջ մտածում էի, որ իրենք բաժանվել են, հետո ենք մենք հանդիպել, չնայած միևնույնն է, էլի ինձ մեղադրում էի, հիմա Ռուզանը իրանց տանն ապրում, ես ինչ անեմ, ինչքան էլ մենք սիրում ենք իրար, մեր պատմությունը վերջացել է, ու ես չեմ դրել այդ վերջակետը։ Սոնա, Սոն, ինչքան էլ ասես, որ Արեգը մեղավոր չի, եթե նույնիսկ տենց է, եթե նույնիսկ ինչ-ինչ պատճառներով այս իրավիճակը ստեղծվել, միևնույնն է, վերջ, վերջացել է, Սոնա, հասկանում ես, Արեգը իմ քրոջ ամուսինն է, ու դրանով ամեն ինչ ասված է, ու ինչքան էլ, որ սիրեմ Արեգին, ինչքան էլ, որ սխալ արած ես, ես ինքս իմ դեմ դուրս կգամ, որ ամեն ինչ մնա նենց ոնց կա։ Իսկ Ռուզանը երջանիկա լինելու են մարդու հետ, ով իրեն ընդհանրապես չի սիրում։ Արի, չխոսանք այլ ես մասին, չեմ ուզում Սեմը լսի, հետո կխոսենք Սոն։ Սեմ, հերիք ա էլի։ Այդ Սեմը արդեն իմ ամուսինն ա։ Լավ, ես հիմա գնում եմ, բայց քեզ շատ եմ խնդրում, իմ ասացների մասին մտածի։ Արեգը քեզ շատ ա սիրում, ու ամեն ինչ անում ա, որ քեզ վերադարձնի։ Ուղղակի ուզում եմ ես ամեն ինչի իմանաս։ Կմտածես, հա՞։ Մամ, խնդրում եմ, մի անգամ էլ զանգի Սեդային, էլ չեմ ասի։ Հասկացի, ես վախենում եմ Արեգին կորցնելուց երկրորդ անգամ։ Մի հատ հանգստացի, հա, նման բաներ մի մտածի, ես թույլ չեմ տա։ Ասում ես թույլ չեմ տա, բայց ոչ մի բան չես անում։ Դուք եք մեղավոր, որ Սեդան այդ քայլին դիմեց, հա, ու մեղավոր եք, որ այդ ես ընկա այդ Լիզայի թակարդը, ու հիմա չեք օգնում։ Բլսրեմ նայի, լսի, երկրորդ Սեդա չխաղաս իմ գլխին։ Ինչի, Սեդան էլ չի դիմացել ու ասել ողջ ճշմարտությունը։ Լրի ու էլ չշարունակես, ես չեմ ուզում հավատալ, որ դու ապերախտի մեկն ես։ Սեդան էլ նույն կտորն ա, երկուսդ էլ նույն կտավի կտորն եք, բայց դու հասկանում ես, նա օտար ա, նրա արածներին ես մի կերպ կդիմանամ, բայց քո արածին իմ սիրտը չի դիմանա, աղջիկ ջան։ Մամա, խնդրել էի, չէ, օգնես ինձ։ Ես քեզ խնդրել էի խոսայիր Սեդայի հետ, համոզեիր, ես չեմ հավատում, որ դու չես կարողացել համոզել Սեդային, ոչ թե չես կարողացել, այլ չես ուզել։ Մամ, դու լուրջ չես ընդունում ես իմ վիճակը։ Չէ, մամ, դու անտարբեր ես, ես քեզ ասում եմ, լուրջ թե մայա, իսկ դու ինչ չես օգնում։ Լավ, շատ լավ, եթե դու կարծում ես, որ ես անտարբեր եմ քո այս վիճակի համար, ուրեմն ինքդ էլ կգնաս ու քրոջդ ամեն ինչ կբացատրես, այդ քրոջդ, որ մեծարում ես, այդ Սեդային, դու ինքդ կասես, որ վտանգի մեջ ես, որ իրանից ա կախված քո այս ամեն ինչը, կբացատրես ու ինքդ էլ կտեսնես, թե դա ինչ տիպ ա։ Ահ,
Ախ, եթե իմանայի, թե դու ինչ ես արել, Ռուզան։ Կիմանաս, մամ, մի օր կիմանաս։ Գոնե իմանա ես ինչ պատմության մեջ ես ընկել, այ բալես։ Ճանապարհ եմ։ Չէ, ես արդեն տաքսի եմ կանչել։ Մեքենաս ներքևն է, իմ համար դժվարություն չի։ Գիտեմ, տաքսիս արդեն հասնում է։ Հաջողություն։ Ցտեսություն։ Մեքենա տեսա, դրա համար մոտեցա քեզ։ Ո՞նց ես։ Լավ եմ, Սոնջան, դու ո՞նց ես։ Լավ եմ։ Ռուբենի հետ խոսել եմ, մի երկու բառով պատմել է։ Սոն հետո, հա, խնդրեմ, իչի մեքենայից գնամ արագ հաստեմ գործերից, էլի, կներես։ Համով բան ես պատրաստում, Ռոզան ջան։ Արեգի համար աղցան եմ պատրաստում։ Ապրես, հեսա կգա կփորձի, Սոմա կհավանի։ Հուսով եմ լավ կստացվի։ Իհարկե։ Ռոզան ջան, բայց լավ կլինի Աննային գնաս կանչես, համար սենյակում փակված չի մնա։ Կգա կօգնի քեզ։ Չեմ կարծում, որ կգա։ Ինչի՞։ Այսօր մի քիչ անհարմար խոսակցություն ունեցանք։ Վիճել եք։ Չէ, Աննային ու Ռուբենին տեսա ջերմ զրոցելուց, հետո Աննային ասեցի, որ ուրախ եմ, որ ուզում ա կյանքը փոխել, բայց կոպտեց, կարողա չպիտի ասեի։ Խնդրում եմ, էլի չասեք, որ ասել եմ։ Հանգիստ գործը տարա։ Ասեմ։ Մարին լավ չիսեմ, մեքենան խփել ենք։ Շատ բան չի եղել, Մարին ձեռքն ավնասել չի թողնում, շտապ օգնություն կանչեմ, խնդրում եմ, Մարի, կանգնել մնացել ենք էստեղ։ Որտեղ եք, Լիզա, հասցեն ուղարկի շատանակ։ Հը, Սոն, տեսար։ Հա, ու ոչ մի լուրջ փոփոխություն։ Դե հա, այդ պարզա, այսքան շուտ չէր լինի, պետք է քիչ-քիչ։ Ռուբ, կներես, բայց ախպերդ շատ վախենալու էր։ Ինձ էր նայում դեմքիս, ուզում էի անհետանայի, որ աչքին չերևայի։ Լավ դե, Սոնա, մարդակեր չես տեսել։ Դու ավելի լավ բար գտար ոնց որ։ Լավ, չափազանցնում ես։ Հիմա կարևորը մենք պետք է իր հետ լինենք, իմանանք ինչ ա մտածում, ինչ ա ուզում անի։ Էդ ասել ես արդեն հիշում։ Հա, շարունակում ենք անել նենց, ոնց պայմանավորվել ենք։ Բայց այդ ինչ-որ բան կփոխի։ Կփոխի։ Բայց Սեմի ինչ-որ մի օր իմանա, որ դու ես։ Մի շատ շուտ լուրջ գիտեմ, ես երկու քարի արանքն եմ, չգիտեմ ինչ անեմ։ Մարի, ես ինչ ա եղել, ոնց եք հաջողացրել։ Ակամաց, խնդրում եմ, ամեն ինչ նորմալ է, մի կպի մենակ։
Հաշվորդ հողնի գնայինք հիվանդանոց, կպարզենք ինչ ա եղել։ Չէ, խնդրում եմ, ամեն ինչ նորմալ ա, ոչ մի հիվանդանոց չեն գնում, խնդրում եմ սեն կամաց, խնդրում եմ քեզ։ Կթողնես նայեմ, մատերդ կարա շարժես գունը։ Լիզա։ Լիզա, ասա, որ չեն գնում հիվանդանոց, խնդրում եմ քեզ։ Հաստատ կոտրված կա, բայց ուղղակի ցավ չի, հենց հիմա հիվանդանոց ենք գնում։ Հիմա ուզես, թե չուզես, գնում ենք, մարի, վերջ։ Խնդրում եմ, կամաց, Այ։ Ես գիտեմ, որ դու հիմա չես վստահում, նեղացած ես Իրանից, բայց ես հավատում եմ Արեգին։ Կամաց, Սոն, կլսիս եմ է։ Սետ ուղիղ կլինեմ ու կասեմ են ինչ իմացել եմ։ Արեգի ու Ռուզանի ամուսնությունը այնքան ձևական է, ինչքան քոնն ու Սեմինը։ Դու սիրում ես Արեգին։ Մոռացել ես, քանի անգամ եք առիթներ փնտրել, որ հանդիպեք։ Քանի անգամ եք եկել խանութ, որ գոնե երկու բառ փոխանակեք իրար հետ։ Ախր ես եմ տեսել այդ ամեն ինչը։ Հա, դու ճիշտ ես։ Ես սիրում եմ Արեգին։ Հա, չեմ կարողանում մոռանալ Արեգին, Սոնա, ու ամեն օր քնելուց առաջ աչկերիս դիմացով անցնում է այդ ասածը տորերը, բայց ինչ անեմ։ Ստիպված ես ամեն ինչի միջով անցնում, մինքը քո թույլ տեղնա։ Մենք կգնանք ու դու սենց հնարավորություն կունենաս Սեդային հետ բերելու։ Ես հասկանում եմ, ես չեմ կարա երաշխավորեմ, որ ամեն ինչ ստացվելու է, բայց եթե ամեն ինչ ճիշտ պլանավորենք, ինձ թվում է մի բան կստացվի։ Այսինքն դու կգնաք, ես էլ… Մենք կգնանք, իսկ դու կանես այն ինչ ուզում ես, այն ինչ որ պետք է, ոչ թե այն ինչ որ ստիպված ես անել։ Ինչ վիճակա, բժիշկ։ Ճաքելա, պետք է գիպս դնենք։ Ասում էի, չէ։ Խնդրում եմ, առանց դրա չի լինի։ Չէ։ Եթե ասում են, ուրեմն պետք է։ 5 րոպե է, սկսենք։ Կարևորը լուրջ բան չկա, գիպսը կդնեն, հետո Լիզան քեզ կօգնի, տուն կգաք։ Ես գնամ։ Չէ, Սեմ, խնդրում եմ քեզ, մնա։ Դու գիտես, որ ես բժիշկներից վախենում եմ։ Մի կերպ կդիմանաս։ Ես հիմա կգամ։ Սեմ, սպասի։
Ուզում ես համոզես, որ մնամ։ Հա։ Որովհետև դու ինքդ չես ուզում գնալ։ Քո կարծիքով ինձ համոզում եմ, որ գնամ։ Սեմ խնդրում եմ, գոնե հիմա մի խափի, ոչ ինձ, ոչ էլ քեզ։ Հա, համոզում ես, որովհետև դու ինքդ ուզում ես մնալ։ Ու մենք հիմա պիտի Մարիի կողքին լինենք, դու պիտի Մարիի կողքին լինես։ Դու գիտես, որ ինքը մեր պատասխանատվության տակ է։ Գիտես, ոնց է վախենում բժիշկներից։ Երևի հիշում ես Ամերիկայում։ Չեմ ուզում հիշեմ։ Լավ կներես, էլ ոչ մի բան չեմ ասում։ Ուղղակի խնդրում եմ, մնա։ Ես գիտեի, որ կգաս։ Ոնց է ինչ է եղել, ոնց է հիմա Մարին։ Լավա, մի քանի ժամից կգա։ Դե լավա։ Ասում ես, ինչ էիք խոսում Սոնայի հետ, մտատեսա հուզվել էիր։ Ոչ մի առանձնահատուկ բան, ուղղակի խոսում էինք։ Իսկ հիմա ինչի՞ չես լացում, հիմա էլ չէ, ուղղակի խոսում ենք։ Ես չգիտեմ, ինչը դուրը չի եկել, բայց Սոնան իմ ընկերուհին է, ու Ռուբենը շատ լավ ճանաչում է Սոնային։ Չէ, դու իրոք չես հասկանում, ես ինչ եմ ասում։ Ինչ ես անում, ձեռքս։ Ինչ լուր էր տանում բերում էտի։ Ինչ լուր։ Լսի, դու չգիտես, որ կմոտ խապելը շատ վատա ստացվում, այն էլ այն դեպքում, երբ որ դիմացինդ ապուշ չի։ Սեմ, ցավեցնում ես ձեռքս։ Հա։ Հա։ Ես չեմ հասկանում քեզ ինչ եղավ, հանգիստ խոսեցինք, բացատրեցի, որ ես քեզ չեմ խափում, հիմա ինչ էլի փոխվեցիր։ Ծանոթացի ես Սեմի հետ, ես Սեմը գալիսա այն ժամանակ, երբ որ իրա ինքնասիրությունը նեղանում է։ Հուսամ մենք իրար հասկացանք։ Ինչ-որ բան ես ման գալիս։ Չես հավատա, բայց ուտելու բան։ Ու ստացվում է։ Նենց տպավորությունը, ոնց որ ես տանը մարդ չի ապրում։ Լսի, այդ Սոնան որ եկել էր, ոնց հասկացա, իրեն ճանաչում ես, հա։ Հա, մոտը անգլերն եմ պարապում, նու պարապում էի, հետո հոգնեցի։ Պարզա։ Իսկ ինչ ես հարցնում, դուրդ չի եկել, որ եկելը։ Ես տենց բան ասացի, ուղղակի հարցնում էի, ճանաչում ես, թե չէ։ Չէ, անհույսը կգաս, մի բան պատվենք ուտենք։ Չէ, ես սովաս չեմ։ Դու գիտես աղբերս։ Ռուբ, լսի, ես հասկանում եմ, որ ես վերջին շրջանում մենք իրար աղբերների պես չենք ընդունում։ Հա, գիտեմ, որ հեռավորությունը իրան նարել է, բայց ամեն դեպքում։ Սեմ, ինչ ես բացել է թեման։ Ուղղակի աղբորս հետ կիսվում եմ, չի կարելի։ Չէ, կարելի է, ուղղակի դու քեզ նման չես։ Ես հասկանում եմ, որ մեկ-մեկ եղել են դեպքեր, որ իրար չենք հասկացել, ինչ որ շրջան ընդհանրապես չշփվեցինք, բայց ամեն դեպքում ես միշտ գիտեմ ու հիշում եմ, որ աղբեր ունեմ, ու ես վստահ եմ, որ ինչ էլ լինի, միշտ իմ կողքին ես, ու ես էլ նույն ձևով։
Sam, ոնց որ կծել են։ Ինչ ես խոսում, լուրջ դու քեզ նման չես։ Ուղղակի աղբորս հետ կիսվում էի, այդքան բան։ Հա, Արեք։ Ռուբ, զանգել եմ, ասեմ, այն ինչ մտածել ենք, չլինող բանա։ Բայց մենք ոնց որ ամեն ինչ պայմանավորվել ենք, չէ՞։ Ապեն, ինչքան էլ դու իմ ընկերը լինես, ինչքան էլ ես քեզ վստահ եմ, չեմ կարա թույլ տամ, որ Աննային հետը տանես։ Այդ ճիշտ չի։ Հետո էլ ես տենց հանգիստ չեմ զգա ինձ։ Մի խոսքով, ես առանց Աննային խառնելու իմ հարցերը կլուծեմ։ Արեք, կգաս հանդիպենք, նորմալ խոսենք, հասկանամ ինչ ես որոշումդ փոխել։ Չէ, ասեցի։ Ես քեզ մի ժամից կսպասեմ գործանի դիմացի կաֆեում։ Արի, համել ես էլ եմ սոված, հաց կուտենք։ Ռուբո, եթե չգաս, կմտածեմ, որ անտեսել ես ասածներս։ Մի ժամից ընդեղ։ Երևի շատ կոպիտ խոսեցի, ընդունում եմ, բայց հիմա պատրաստվի, դուրս գանք, մի տեղ գնանք։ Չեմ ուզում։ Կգնանք, կխոսենք, կցրվես։ Ըհը, մինչև հաջորդ անգամը, չէ՞։ Հաջորդ անգամ չի լինի, եթե դու չուզես։ Խնդրում եմ, արի դուրս գանք իրար հետ։ Սենց լավա։ Բայց ինչի ուշացար։ Ունգամ ինչ անեմ, ոչ դրսում անելու բանկա, ոչ ներսում, դարել եմ անպետք։ Թեի կուզես։ Չէ, ոչ մի բանը չեմ ուզում, ինձ հիմա մենակ քնելը կփրկի։ Գիտես, մի հատ բան եմ ուզում քեզ ասեմ։ Արդեն վատ տոն այն մի բան ասելու համար։ Ես վերջերս անընդհատ Սեդայի մասին եմ մտածում։ Ինչի ես հիշել։ Դե մտածում եմ, զանգենք, ասենք թող տուն գա, նստենք մի հատ խոսենք։ Ես ասում եմ, դրա անունը չեմ ուզում լսեմ, դու ինձ ասում ես զանգենք, կանչենք։ Սաթիկ, դու քեզ լսում ես։ Հա, լավ։ Ես հասկանում եմ քո բարկությունը, բացի վերջո ընտանիք ենք, դա էլ երեխա է, մեր երեխեն է, կարող է մեր կարիքը ունի, թող կա նստենք, խոսենք, տեսնենք ոնց է, ոնց է ապրում։ Լավ ապրում, եթե վատ ապրեր, հաստատ կիմանայինք, համել ինք իրա ոտքով է, չէ գնացել։ Չգիտեմ, սիրտս մի տեսակ կախա, անհանգիստ եմ, ուզում եմ գա նստենք, խոսանք, դե ամեն դեպքում մեր երեխեն է, Գագո ջան։ Սաթիկ, ուզածդ ինչ, հա։ Գիտես ինչ, ես մտածում եմ, որ լավ կլինի դու զանգես իրեն, կանչես։ Ես էլ կարամ զանգեմ, բայց վստահ եմ, որ քո զանգից հետո ինքը հաստատ կգա տուն։ Լսի, ես նույնիսկ չգիտեմ ոնց ինձ զսպեմ, ոնց նայեմ դեր դեմքին ու մի երկու բան չասեմ։ Լսի, չես հասկանում ինչ եմ ասում։ Ասում եմ, զանգի այդ երեխուն, թող տուն գա, ի վերջո մենք ընտանիք ենք, նստենք իրար հետ, խոսանք, բան հասկանանք։ Ինչ ուզում ես արա, ինձ էլ հետաքրքիր չի։ Ես չի լսում ինչ եմ ասում, ասում եմ, դու զանգի, չես հասկանում։ Արեք ջան, վերջապես կասես ինչ էիր ասում։